հատուկ նշանակության ստորաբաժանները գտնվում են մարտունակ վիճակում եւ պատրաստ են ցանկացած ժամանակ կատարել իրենց առաջադրված բոլոր խնդիրները։ Ցանկացած ժամանակ, ցանկացած մարտական խնդիր, անկախ դրա բարդությունից ու վտանգներից գերազանց կատարել են նրա առաքելություններ։ Այս սկզբունքը նաև զինակիցներին էր ներշնչում հատուկ նշանակության խմբի հրամանատարը։ Ապրիլի 11-ին հակառակորդի սատրանքի հետևանքով զոհված մայոր Մկրտի Չարությունյանը։ Նույն ինքը սպեցնազի Մկրոն։ Իր տեսակը մի ուրիշ էր, ինքը միշտ ամեն առավոտ գալիս էր ժպտալով, փորձում էր բոլորի մեջ դրական էմոցիա մտցներ, որ օրը լավ սկսեր, ինչքան ուզում է տխուր լիներ, ինչքան ուզում է օրը լավ չանցներ, ինքը միշտ ինձ էր փորձում անել, որ դրական էմոցիաներով թեկուզ տուն գնայր։ Զինվորական եղբայրության միջավայրում Մկրտիչին Մկրո էին կոչում, հայրենի Սասունի բարբարով։ Դա նաև նրա մարտական ծածկանունն էր։ Հատուկ գործողությունների ընթացքում Մկրտիչի բոլոր քայլերը բոլոր մանրուքներով հաշվարկված էին, գաղտնի ու քողարկված։ Գործում էր անսպասելի ու անաղմուկ, և նույնքան անսպասելի և աննկատ էլ հեռանում էր մարտական խնդիրը ճշգրիտ կատարած։ Նա հետախույզ էր հոգով ու սրտով, մտքով ու գիտակցությամբ առանց փառքի իրավունքի։ Այդ մարդը ինքը իծն է հատուկ նշանակության սպա էր։ Դա մտածելակերպ, ապրելակերպ, դա նես չի, որ դու եկար ու դարար։ Դրա 100 հոգի գան 100 հոգուց մի քանի հոգին դառնան։ Ինքը այդ 100 հոգուց մի քանի հոգին է, իր մտածելակերպով, ապրելակերպով ինքը տենց է, 24 ժամ էր ինքը հատուկ նշանակության ստորաբաժանման մարդիկ սպա։ Հենց 5-6 հատ կրակիր հելնում ես, հելնելու տասկում բրետը փագիր, նայ։ Փագիր, եկար ինքը գնացել է, գնացել աստեղ։ Ծառայությունը Մկրտիչի համար գոյության իմաստ էր, տիրապետում էր բացառիկ մարտավարական հնարքների, որոնք ամբողջացնում էր մեկ ռազմավարության մեջ։ Նաև անձամբ էր մարտավարություններ մշակում և անձամբ էլ սովորեցնում էր իր տղաներին։ Նա հրամանատար էր, որի հետևից գնում էր ստորաբաժանման յուրաքանչյուր զինծառայող անվերապահ վստահությամբ։ Ինքը ամենապատրաստված մարդկանցից մեկն է, ուսուցանել է, սովորացրել է մեր զորամասի զինծառայողներին ու իրա պատրաստած անձնակազմել, լուրջ խնդիրներ են կատարել, լուրջ միջոցառումներ են մասնակցել, որը որ շատ հաջողություններ ու շատ արդյունքներ ա տվել, թե մարտական պատրաստություն, թե կրակային, թե պայթեցման գործ, ամեն ինչում մասնագետ էր։ Մկրտիչն իր գործի իսկական գիտակն էր նաև մարտի դաշտում։ Հայրենիքի համար բոլոր վտանգավոր պահերին նա առաջնագծում էր կրակի գոտում, ամենաբարդ և խոցելի տեղանքներում։ 16 թվականին երերտեղել ենք Թալիշի հատվածում, ընտեղելի մի թիմի մեջ էինք, թե դիրք վերցնելու հետ կապված, թե հակառակորդի առաջխաղացումը կասեցնելու հետ կապված, իր ներդրումը շատ մեծ էր։ Ամենտեղ եթե ինչ-որ առաջադրանք էր տալի, կանգնած էր, պատրաստական։ Ասպեր մենք պարտ ունենք տալում, այն ինչ որ կործրել ենք, պետք է հետ բերենք։ Անկախ ամեն ինչից ասում էր, դա մեր կյանքի նպատակն է։ Ու հանուն համազգային նպատակի ու գաղափարի 44-օրյա պատերազմում մայոր Հարությունյանը կրվեց 44 օր ջրականից մինչև Շուշի։ Զինակիցների հետ հետբերեց կորսված դիրքեր, կազմակերպեց մի շարք պաշտպանություններ, մարտի բռնվեց հակառակորդի տասնապատիկ գերազանցող ուժերի դեմ։ Շուշի անգամ չէր խառնվում, իրար չէր պանիկա, բան նման բաներ իրամոտ չկար, միշտ հստակ գիտեր քայլ առ քայլ ինչ որը ոնց անում, որը որից հետո է անում։ Տարբեր իրադրությունների ժամանակ, եթե Մկրոյին անհրաժեշտություն լինել օգնության, ցանկացած դեպքում իրար հերթ չտալով կգնայի Մկրոյի հետևից, դա մասին խոսք չկա։ Ինքը համ քո կողքն էր, համ առջևում էր, համ թիկունքում էր, ամենտեղ։ Հատուկ ջոկատայինը վաղ չուներ, չէր խուսափում որևէ խնդիր կատարելուց, նույնիսկ զանգված այն հարցակում կասեցնելուց։ Նա հմուտ էր այնքան, որ ամենաանելանելի վիճակից անգամ դուրս էր գալիս անվնաս։ Փոքր խրամատի պես բաներ նստած ենք, ես, Մկոն ու մեր Սիմոնյան Հովիկը, հրետանային կրակի ուղորդում ենք տալի, ուղորդումը տվեցինք, պրծանք ամեն ինչ բարեհաջող եղավ ու իրանք սկսեցին արդեն մեր կողմ հրետանային կրակ բացել, ընկերս մեր Մկոն ասես չէ, տղիկ ասես մեռնել չկա, մենք մեր երեխեքին պետի մեծացնենք, բան, ասես Մկոն ջան, ասում են աստված լավերին ա տանում, մեզ դժվար թե ձեր տա։ Ցավոք սև հումորը դարձավ ճակատագրական։ Հատուկ ջոկատի մյուս քաջարի մարտիկը, Սիմոնյան Հովիկը զոհվեց 44-օրյա պատերազմում։ Մկրտիչը հակառակորդի առաջ մնաց միայնակ, բայց չլքեց զոհված ընկերոջը։ Հակառակորդը քեզնից ձախ է, բայց իմացա երկու իրեք աշխ պահի, ես փորձում եմ Էդգամ Քուտիգունկով ճոգեմ ինչ եմ անում, կազմակերպած երեխեքիդ ուշադիրներով, հատ-հատ։
Et im hamar es gidem martkain en vei arjeknerits a vor tekus zovats enger gides kez ink chi oknel. Et pahin miguts'a du perkvel, bats shat dzhvar a voroshum antunes u mnas michev iran ch'beres. Սեպտեմբերյան մարտում Մայոր Հարությունյանը դարձյալ առաջադրանքներ կատարեց կարևորագույն նշանակության բարձունքում։ Մկրտիչը լավագույններից էր բոլորի մասներով, ձինակիցներն են շեշտում Հիապերյան։ Լինելով տենց հզոր մարդ, լինելով տենց պրոֆեսիոնալ մարդ, ունելով տենց մեծ փորձ, երբեք ոչ ոք չէր կարող լսել, որ ինքը գլուխագովում, չգիտեմ, ստեղակրվեն, դեղակրվեն։ Շատ բարձր ինտելեկտ ունել ու ցանկացած մարդ հետ ցանկացած թեմայի շուրջ կարող էր նստել ժամերով խոսել ու տենց էլ, եթե չիմանային ինքը զինվորականը կմտածեն կոնկրետ այդ բնագավառի մարդայինք էլի, ինքը հետքալ չուներ։ Հետքալ չարեց նաև վերջին մարտում, պայքարեց մինչև վերջ ու զոհվեց զենքը ձեռքին, Սասունցու ոգով ու առյուծի սրտով։ Ինքը Սասունցու արմատները ուներ ու շատ ուժեղ էր դրսևորվում իր ամեն մի վարքագծի մեջ։ Հենց այս պահին էր, եթե աչքերս փակվում, ես իր պատկերացնում իրան զենքը ձեռը, իր լրիվ մարտակարգով հանդերձավորված, սա իրանն էր, զենքի իրանն էր ու կռիվ իրանն էր։ Մկրտիչն անփոխարինելի հրամանատար էր նաև ընտանիքում, օրինակելի հայր էր, ամուսին, եղբայր ու որդի, Թալինում էր ծնվել, վաստակաշատ ուսուցիչների ընտանիքում, մասնագիտությամբ իրավաբան էր, մեկ տասնյակ երկրներում վերապատրաստվել էր, բազմաթիվ զորավաժանքների ու մարզումների մասնակցել։ Ռուսաստանից կարմիր դիպլոմով եկավ դեսանտագրուհային ուսումնական կենտրոններ գնացել, էլ Չինաստան, էլ Հունաստան, էլ ո՞տե ասես, Անգլիա, Իտալիա։ Ասում էի Մկրտիչ ջան, զգուշ, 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 պահասման մի քանի երկրներ ես վերապատրաստվել եմ, որ դու ինձ այն ձեզ վախենում, բա մյուսները ինչ անեն։ Շատ անվախ էր, շատ հզոր էր, ինքը ծառայությունը վերապրում, իր գործը վերապրում, իր ծառայությամբ, նույնիսկ տանը։ Ծառայությունից երբ որ վերջացնում էր ու ժամի գալիս էր տուն, էլի մտքով այնտեղ էր մտածում էր մի բան ավելանեմ, որ տղաներս ավելի հմուտ լինեն, ավելի, չգիտեմ, պատրաստ լինեն։ Նա կիսատ թողեց անձնական երջանկությունը, դստրերի մեծացնելու հայրական պարտքից ու իրավունքից առաջ նախարազատ բանակի ու հայրենիքի հանդեպ պարտքն էր հատուցում, իր պայքարով, կռվով ու կյանքի գնով։ Ինձ մարդ պետք է դառնամ, որ ազգը պարզենա, պետք է գեներալ դառնամ, բա, ինչ ասում էր, շատ հույսեր ունեի, շատ վերնաշանի հույսեր էի կապել իր հետ։ Գեներալ դառնալու ուղին ընդհատվեց, բայց Մկրտիչ Հարությունյան անունն ամրագրվեց մեր նորագույն պատմության լավագույն հրամանատարների շարքում։ Ազգը չի կոտրվել, դա Աստված ազգը նորից չկոտրվի, դա Աստված այնպես բռնի, որ ախտանակը լեսի մեր համար, որովհետև տղեր չի կարող էլ, ով որ զոհվել է, իմ արունը իրանցից ոչ մեկի նույնս մի սուտի կարմիր չի, ես իրանցից ոչ մեկի նույնս մի միլի ավել տղա չեմ, ես իրանց շիրիմներին, իրանց ոտներին խորմ, դա Աստված իզուր չկորի է դարունը տղեր։ Անգամ հետ մահու Մայոր Հարությունյանը մարտական խաչ առաջին աստիճանի ասպետ, նուղենիշ և պայքարի օրինակ է իր ստորաբաժանման տղաների, զինակիցների և իրեն ճանաչողների համար։ Նա հավաքական կերպար է օրինակելի հայի, բանակի նվիրյալ զավակի և բանիմաց ու քաջարի զինվորականի։ Մգրոն ապրեց ու գործեց հետախույզի կարգախոսին հավատարիմ, Վասն Հայրենյաց, կերտելով փառահեղ մարտական ուղի։ Պատիվ ունեմ Լաուրա Մամյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ